Քաղբանդարկյան Նարեկ Սամսոնյանի գինը դեռ օրեր առաջ տեսաուղերձ է թողել անգլերեն լեզվով Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինին։ Մենք չգիտենք արդյոք ուղերձը հասել է դեսպանին թե ոչ, եւ արդյոք այսօր կկարողանան Աբզերը նամակը հանձնել դեսպանատուն։ Դրա համար այժմ մենք հարկ ենք համարում եւս մի անգամ Լուսինեի ուղերձը բարձրաձայնել ժողովրդավարության առաջամարտիկ ԱՄՆ դեսպանատան բռների մոտ։ Այժմ ես կընթերցեմ Քաղբանդարկյան Նարեկ Սամսոնյանի գնոջ Լուսինե Առաքելյանի ուղերձը։ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինին։ Պատվարժան դեսպան Քրիստինա Քվին, ես Լուսինեն եմ, իր ազատ խոսքի իրավունքն իրացնելու պատճառով արդեն երկրորդ անգամ 2 ամսով կալանավորված Քաղբանդարկյան Նարեկ Սամսոնյանի կինը։ Իր նախորդ կալանավորման ժամանակ ամուսինս բանտից բաց նամակով դիմել էր ձեզ, հորդորելով ձեզ խոսել Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների ոտնահարման, ազատ խոսքը ճնշելու իշխանությունների արատավոր պրակտիկայի մասին։ Չգիտեմ, արդյոք ամուսնուս նամակը հասել է ձեզ թե ոչ, քանի որ ձեզնից այդպես էլ պատասխան չստացվեց։ Այս անգամ դիմում եմ ձեզ ես, քանի որ ցավալի է հետևել, թե ինչպես է ազատ խոսքի հիման վրա ստեղծված պետության ներկայացուցիչները լռում մեր երկրում տեղի ունեցողը տեսնելով։ Աննախադեպ քանակի քաղբանդարկյաններ այսօր բանտերում պատիժ են կրում այն բանի համար, որ համաձայն չեն այն ամենի հետ, ինչ փաշինյանական ռեժիմն անում է մեր պետության հետ։ Այստեղ այլևս քրորեն պատժելի է սեփական քաղաքական հայացքները բարձրաձայնելը եւ իշխանությունների քննադատելը։ Մենք այսօր մեր կաշվի վրա ենք զգում ձեր նախկին նախագահ Հարի Թրումանի հետևյալ խոսքերը։ Երբ կառավարությունը հավատարիմ է մնում ընդդիմության ձայնը լրացնելու սկզբունքին, այն միայն մեկ ճանապարհ ունի անցնելու, գնալով սաստկացնել բռնաճնշումները, մինչև այն դառնա ահաբեկման աղբյուր իր բոլոր քաղաքացիների համար եւ ստեղծի մի երկիր, որտեղ բոլոր կապրեն վախի մթնոլորտում։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում վախի մթնոլորտ է ստեղծվում իշխանությունների ձեռամբ, քանի որ նրանք, ովքեր հանրայնորեն քննադատում են ներկայիս իշխանություններին, ամենատարբեր հորիված քրեական գործերով հայտնվում են բանտերում։ Իմ ամուսինն այսօր բանտում է հետույք բառի համար։ Սա նշված է քրեական գործում։ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի իրենց իմնեմնի մի ոդքասթին հյուրընկալվելուց հետո ԿՊԱ-ները ֆեյսբուքյան գրառումներով թիրախավորել էին ամուսնուս եւ ոդքասթի մյուս վարող Վազգեն Սաղաթելյանին։ Ամենակեղտոտ բառապաշարով վիրավորական գրառումներ էին կատարում նրանց հասցեին։ Այս արշավից անմասն չէր մնացել ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանը, ով ամուսնուս եւ Վազգենին անվանել էր շալ լակոտներ, որին ի պատասխան ոդքասթի հաջորդ թողարկման ժամանակ ամուսինս եւ Վազգենը պատասխանել են իրենց հասցեին հնչած վիրավորանքներին։ Ամուսինս օգտագործել էր հետույք բառը, որի համար Ալեն Սիմոնյանը դիմել էր իրավապահներին եւ օրեր անց ազգային անվտանգության ծառայության ալֆա ստորաբաժանման դիմակավորված անձինք մտել էին մեր տուն, իմ եւ մեր 2 մանկահասակ երեխաների աչքի առաջ խուզարկել մեր տունն ու չնայած որ նա կամավոր հետևում էր իրավապահներին եւ որևէ դիմադրություն չէր ցուցաբերում, ձեռքերը ոլորելով տնից տարել են ամուսնուս, կադրերը կան համացանցում։ Հայաստանի իրավապահները հետույք բառը համարել են խուլիգանություն, իսկ Ալեն Սիմոնյանի ասած շան լակոտներ արտահայտության եւ ԿՊԱ-ների վիրավորանքներում որևէ հանցակազմ չեն տեսել։ Ինչ է սա, եթե ոչ Հարի Թրումանի ասած ահաբեկումը։ Ավելին, եթե նախորդ անգամ իշխանությունները սահմանափակվել էին միայն ամուսնուս եւ Վազգենին կալանավորելով, այս անգամ անտիֆեյք է մի ողջ անձնակազմը թիրախում եղել։ Լրագրողի եւ օպերատորի են անդիմեն ձերբակալել։ Իբր խոչընդոտել են արդարադատության իրականացմանը։ Լրագրող Դավիթ Ֆիդանյանին ձերբակալել են 60 ժամով, իսկ օպերատոր Իշխան Սաղաթելյանին նույն օրն ազատ են արձակել։ Անտիֆեյքի գրասենյակում խուզարկություն են իրականացրել եւ արգրավել են ամբողջ տեխնիկան, բոլոր համակարգիչները, բոլոր միկրոֆոնները, ոդքասթի եւ այլ տեսակի աշխատող-չաշխատող, բոլոր տեսախցիկները, բոլոր շտատիվները, միկրոֆոնների համար նախատեսված բոլոր ստենդերը, բոլոր նկարահանող դրոնները, powerbank-երը, հիշողության գրիչները, բոլոր մարտկոցները, բոլոր լիցքավորման լարերը, ուղիղ հեռարձակման համար անհրաժեշտ սարքավորումները, եթերային ձայնն ու ձայնի մաքրությունն ապահովող սարքերը, Zoom, միքսեր, լարեր, գրասենյակի անվտանգության տեսախցիկների DVR-ներ, որի նպատակն է նյութական ուղիղ վնաս հասցնել մեզ։ Բարեբախտաբար գտնվեցին համակիրներ,
որոնք շատ արագ իրենց միջոցներով ձեռք բերեցին անհրաժեշտ տեխնիկան եւ լրատվականը շարունակում է իր գործունեությունը, ճիշտ է ոչ ամբողջ ծավալով, դեռևս մնալով իշխանությունների թիրախում։ Թե ամուսինս, թե ես մեր ուսանելու տարիներից սկսած հավատացել ենք ամերիկյան ժողովրդավարությանը, թե ինչպես է Ամերիկան ստեղծվել ազատ խոսքի եւ ժողովրդավարության հիման վրա։ Հիացել ենք ձեր քաղաքական մշակույթով եւ համարել, որ պետությունների զարգացման հարցում կարևորագույն դեր կարող է ունենալ հենց ձեր ԱՄՆ քաղաքական մշակույթը, որտեղ համակարգն է թելադրում գործչին, ոչ թե գործիչը համակարգին։ Ուզում եմ մեջբերել նաեւ նախագահներ Վաշինգտոնի եւ Թեոդոր Ռուզվելտի խոսքերը եւս։ Եթե խոսքի ազատությունը խլեն մեզնից, ապա մեզ լուռ եւ հնազանդ ոչխարների նման կարող են մորթի տանել։ Ջորջ Վաշինգտոն։ Ասել, որ նախագահի հասցեին քննադատություն չպետք է լինի, կամ որ մենք պետք է կանգնած լինենք նախագահի կողքին, ճիշտ է սխալ, ոչ միայն հայրենասիրական եւ ստրկամիտ է, այլև բարոյական դավաճանություն ամերիկյան հանրության նկատմամբ։ Թեոդոր Ռուզվելտ։ Ձեր բոլոր նախագահներն արժևորել են խոսքի ազատությունը եւ մեծ կարեւորություն տվել ընդդիմության ձայնին, ընդդիմության խոսքին, իսկ Հայաստանում այսօր դա արգելված է։ Իշխանավորները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կարող են իրենց թույլ տալ կեղտոտ բառապաշար, նման կերպ խոսելով եկեղեցու սպասավորների մասին, բարերարների մասին, իրենց ընդդիմախոսների մասին, սակայն պատասխան ստանալու դեպքում քաղաքացիները հայտնվում են բանտերում։ Փաշինյանը վերջերս խոստովանել է, որ ինքը հայոյախոսել է, սակայն այս ինքնախոստովանականին չի հետևել քրեական հետապնդում։ Ինչու՞, քանի որ հայոյել է իր ընդդիմախոսներին, դա թույլատրելի է։ Ձեր ներկայիս նախագահ Դոնալդ Թրամփը եւս հայտնի է իր քաղաքական հակառակորդներին կոշտ բառապաշարով դիմելով, սակայն չէ մտաբերում դեպք, որ իր դեմ որևէ քրեական գործ հարուցված լինի կամ որակվի իր խոսքը որպես խուլիգանություն։ Այս պարագայում ինչու ենք լռում Հայաստանում ընդդիմադիր խոսքի հետապնդման մասին։ Ինչ եք կարծում, արդյոք սա խոսքի ազատության նկատմամբ բացահայտ բռնաճնշում չէ, արդյոք դեսպանատար լռությունը բոլորին խաբելու փորձ չէ, ինչպես ասում էր ԱՄՆ 16-րդ նախագահ Աբրահամ Լինքոլնը, որը ամուսնուս ամենասիրելի ԱՄՆ նախագահն է։ Հնարավոր է ամբողջ ժողովրդին խաբել ինչ-որ ժամանակ կամ ժողովրդի մի մասին անընդհատ, բայց անհնար է անընդհատ խաբել ամբողջ ժողովրդին։ Մեծ ակնկալիքով սպասում եմ ձեր արձագանքին։ Եթե այդ արձագանքը չի կարող լինել հրապարակային, ակնկալում եմ հանդիպում ձեզ հետ չտեսագրվող ձևաչափով, առավել մանրամասն ձեր ներկայացնելու գործը եւ ձեզնից ակնկալած պատասխանները ստանալու համար։ Չէ՞ որ ձեր եւ եվրոպական գործընկերների լրությունը տեսնում է հայ հասարակությունը։ Նարեկ Սամսոնյանը քաղբանտարկյալ է, հերթական անգամ կալանավորված խոսքի համար, որը դեռևս ռոմանտիկորեն հավատում է արևմտյան արժեքներին։ Հարգանքով Լուսինե Առաքելյան, մեջբերման ավարտ։ Ազատություն Նարեկ Սամսոնյանին, Վազգեն Սաղաթելյանին եւ մյուս քաղբանտարկյալներին։